այս նույն խնդրի հետ արդեն 90-ականների թվից եւ ավագ սերնդի ներկայացուցիչները անպայման կհիշեն։ Անդադ խոսվել է նրա մասին, որ Սյունիքի հետ կապված հարց կա, սա շատ կարևոր է, որովհետեւ երիտասարդները նոր են լսում այս թեմաները, բայց ավագ սերնդի ներկայացուցիչները գիտեն, եւ եթե երիտասարդները օրինակ չալարեն, գնան ազգային գրադարան եւ բացեն 90-ականների մամուլը, կտեսնեն, որ ամեն ամիս, եթե չասեմ ամեն շաբաթ, հրապարակում կա մամուլում գոբլի պլան, գոբլի պլան, գոբլի պլան, գոբլի պլան, այդ գոբլի պլանի իմաստը այն է, որ Սյունիքից կամ Սյունիքը կամ Սյունիքից մի հատված պետքա Հայաստանից օտարվեր եւ Ղարաբաղը միացվեր Հայաստանին։ Դա պլանը, բայց դա Հայաստանը անդամահատող պլան էր, որովհետեւ Վազգեն Սարգսյանը ժամանակին շատ հետաքրքիր բան ասել է մեղրին աշխարհի մեծերին Հայաստանի դուռը բերող գործոնը։ Եվ հիմա ես մի բան ասեմ, Ժողովուրդ ջան, ես մի բան ասեմ, չգիտեմ դա ոնց կհնչի, ձեր մասով չէ, էլի դրսի մասով։ Ասենք ենթադրենք ես 2025 թվականին իմ հանդիպումների շրջանակը որն է, ես ում հետ եմ հանդիպել։ Միացյալ Նահանգների նախագահի հետ եմ հանդիպել, երկրում Չինաստանի նախագահի հետ եմ հանդիպել, Ռուսաստանի նախագահի հետ եմ հանդիպել, Ֆրանսիայի նախագահի հետ եմ հանդիպել, Եվրոպական միության խորհրդի նախագահի եւ Եվրոպական հանձնաժողովի նախագահի հետ եմ հանդիպել, Իրանի նախագահի հետ եմ հանդիպել, Թուրքիայի նախագահի հետ եմ հանդիպել, Վրաստանի վարչապետի հետ եմ հանդիպել, Ադրբեջանի նախագահի հետ եմ հանդիպել։ Այդ Վազգեն Սարգսյանի արած արտահայտության է շատ կարևոր նյուանսն է, որովհետև եթե Հայաստանի դերի այս տրանսֆորմացիոն փոփոխությունը տեղի չունենար, մենք համեստ երկիր ենք, մենք ճիշտ է, մեր մասին բարձր կարծիք ենք եւ դա նորմալ է, պետք է բարձր կարծիքի լինենք, բայց այնուամենայնիվ մենք մեզ հաշիվ պետք է տանք, որ մենք ասենք Չինաստան նայեք, մեզ նայեք։ Բայց Չինաստանը կարևոր է համարում, որ մեզ հետ ունենա ռազմավարական գործընկերություն։ Միացյալ Նահանգները կարևոր է համարում, որ մեզ հետ ունենա ռազմավարական գործընկերություն։ Դա գիտեք ինչի շնորհիվ։ Որովհետև մենք պիտ կանգնել ենք, ասել ենք, որ ինչ էլ լինի, մենք գոբլի ծրագրի տրամաբանության մեջ չենք մտնելու։ Ես 2021 թվի նախընտրական քարոզարշավի ժամանակ եմ, որովհետև անդադ այդ մեղրի միջանցք ասվում էր, ես կանգնել եմ հրապարակային ասել եմ, որ դա չլինող բան է, ես չեմ կարող թույլ տալ, արդյունքում ինչ է, արդյունքում անցած ամիս, թե այս ամիս, մեղրիում էինք, մեղրիում ասին չկա չկա, ասին տների գները բարձացել է, անշարժ գույքի գները բարձացել է, որովհետև մեղրին, այլևս երբ որ ասում ենք մեղրի, այդ ինչ որ մելամաղձոտ տոներ չկան հետա այլևս, որովհետև մեղրին աշխարհի կենտրոնում է այսօր ու մեղրիով աշխարհի կենտրոնում է Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը կոնֆլիկտի փակուղիով եւ ես այս նրբությունն եմ ձեզ ուզում ներկայացնեմ, որ բանակցությունների ժամանակ Ղարաբաղի հարցի բանակցությունների ժամանակ մի X պահից մտնում է Լաչինի միջանցք արտահայտությունը, Լաչինի միջանցք եւ հայկական դիվանագիտությունը փորձեր անում դա ներկայացնել որպես մեծ հաջողություն։ Դա խայծ էր, որ դրա համար մեղրիով միջանցք ստանան։ Մենք կանգնել ենք այդ ծրագրի դեմ եւ ավելին ասեմ, Ղարաբաղի ժողովրդին պատանդի կարգավիճակում պահել են այնտեղ, որ մեղրիով միջանցք ստանան եւ հետո տեղի ունենա այն process-ները, որ պետքա տեղի ունենար։ Մենք այդ պլանը ձախողել ենք, ժողովուրդ ջան։ Մենք այդ պլանը ձախողել ենք։ Մենք այդ պլանը լուր, համբերատար, հետևողական, առանց աղմուկ անելու, մենք այդ պլանը ձախողել ենք եւ դրա փոխարեն մենք Հայաստանի Հանրապետությունը փոխել ենք Հայաստանի Հանրապետության աշխարհագրական դիրքը։ Այս շատ կարևոր բան է։
Այս մտածողության մի նոր շերտ է, թե ոնց կարա երկրի աշխարհագրական կոորդինատները չփոխվի, բայց երկրի աշխարհագրական դիրքը փոխվի։ Մեզ անդադ ներշնչել են, որ վայ, ձեր աշխարհագրական դիրքը ահա որ վատ է, ոնց դուք առանց արտաքին օգնության չենք կարող ապրել, հնարավոր չի, ձեզ կուտեն, ձեզ կկոտորեն։ Եվ մենք ու ընդ որում սրա տակ ընդ չի որ օդից է, պատմական հիմք կա։ Մենք ցեղասպանություն ենք տեսել, մենք ողբերգություններ ենք տեսել, բայց այդ ամեն ինչի հետ մենք առերեսվելով հասկացել ենք, որ մենք այդ ճակատագիրը փոխելու համար մի շատ կարևոր բան կա, որ պետքա փոխել։ Դա պետքա թույլ չտանք այլևս, որ ուրիշները մեզ օգտագործեն ուրիշների դեմ, որովհետև երբ որ ուրիշները մեզ ուրիշների դեմ օգտագործում են, հետո մենակ են թողում մեզ, մենակ են թողում անպաշտպան։ Իսկ մենք այդ ընթացքում այնքան մեզ ներշնչած են գլնում, որ մեր անվտանգությունը մեր դարդը չի, ուրիշի դարդն է, բա ուրիշը երաշխավորել է, հորս արևը ասել։ Այդ հորս արևը անձամբ ինձ ասել են նաև 2020 եւ 21 թվականներին։ Հորս արևից էլ ավելի լուրջ բան են ասել։ Ես դրա մասին պատմել եմ, երբ որ ես 2021-22 թվականներին ասում էի, որ ես տեսնում եմ, որ Ադրբեջանը բան է անում, հարձակում է պատրաստում, ինձ ասում են, ինչ ես ասում, Հայաստանի սահմանը կարմիր գիծա հապկի համար, հենց էլ ասում են, հետո երբ որ դա տեղի ունեցավ, մեզ ասում են հետևյալը, ասում են, գիտեք ինչ, ձեր 22 թվի իրադարձությունները, 21 թվի իրադարձությունները, որտեղ իմիջիալոց 21 թվին շատ կարևոր բան տեղի ունեցավ, ես հրաժարական տվեցի, խորհրդանը լուծարվեց եւ հաջորդ օրը տեղի ունեցավ Ադրբեջանի այդ բանը ներխուժումը Հայաստանի տարածք։ Եվ այդ ժամանակ ասի, բա կարմիր գիծ, ասին գիտես ինչ ոնց որ սահմանը դելիմիտացված չի։ Այդտեղից հետո հարց ցակեց, բայց մի րոպե պատկերացրի, չէ՞, դրանից հետո ասում են, ձեր սահմանը կարմիր գիծ է, հապկի համար կարմիր գիծ է։ Այդ ինչ ես խոսում, մենք երաշխավոր ենք, մենք երաշխավորում ենք։ Հետո զանգեց, ասի, բա հապել են, ասին Բա գիտեք, ձեր սահմանը ոնց որ դելիմիտացված չի, շատ լավ ասի դելիմիտացված չի, բա այն կարմիր գիծը, որ ասում էիք, որտեղով անցնում, մի հատ ցույց տվեք այդ կարմիր գիծը։ Եվ 2022 թվականի նոյեմբերին Երևանում տեղի ունեցավ ՀԱՊԿ գագաթաժողով, ես էլ այդ ժամանակ նախագահող եմ գագաթաժողովի, ասի Ժողովուրդ ջան, մի հատ ցույց տվեք այդ կարմիր գիծը, ցույց տվեք, ասում եք դելիմիտացված չի, անվտանգության երաշխավոր է, ճիշտ է ՀԱՊԿ, այո, անվտանգության երաշխավոր է։ Դե ցույց տվեք, որ տարածքում անվտանգության երաշխավոր, որովհետև հիմի դուք ասում եք, ես ինչ տեղը անվտանգության երաշխավոր չեմ, որովհետև սահման դելիմիտացված չի։ Այս քարտեզես դուք գցեք, թե որտեղ է, ցույց տվեք տեղը, թե որտեղ եք դուք մեր անվտանգության երաշխավոր։ Եվ ինձ ցույց չտրվեց այդ տեղը։ Ոչ հետո ես որոշում կայացրեցի, որ ՀԱՊԿ-ում մեր անդամակցությունը սառեցնում ենք եւ մենք պետք է մեր հարցերով զբաղվենք, որովհետեւ X պահի նախկինում, երբ որ մենք Ադրբեջանին լուր ունենք տալու, մենք երրորդ երկրի միջոցով խաբար ենք անում, ասում ենք Ադրբեջան կամ Թուրքիա, սենց հարց, հետո երրորդ երկրի միջոցով պատասխան ենք ստանում։ Հետո X պահի հասկացանք, որ ոչ մեր ուղարկած խաբարն է ճիշտ գնում տեղացնում, ոչ իրաց տված պատասխանն է ճիշտ տեղացնում, երբեմն չարամտորեն, բայց ոչ միշտ չարամտորեն, որովհետև այն մարդը, որ թեմայի մեջ չի, կարող է մի բան ասես, ինքը փոխանցելիս ամբողջ կոնտեքստը, համատեքստը չհասկանա, ճիշտ չներկայացնի։